Պետական եկամուտների կոմիտեի էլեկտրոնային առևտրի եւ օթային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչությունում հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Օրերս վարտնոց օթանավականի ուղևորների ժամանման սրայի մաքսային հսկողության գոտում Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի էլեկտրոնային առևտրի եւ օթային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչության ուղևորների մաքսային սպասարկման եւ հսկողության բաժնի եւ մաքսանեկության դեմ պայքարի վարչության մաքսային ծառայողների կողմից մաքսային հսկողությանը ենթարկվել Շարժա Երևան Չվերթո ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջինիս ուղեբեռը։ Մաքսային զննման արդյունքում նրա ուղեբեռից հայտնաբերվել է 22 պոլիեթիլենային տոպրակ, որոնց մեջ եղել են տարբեր դրամաչափերի ադամանդանման թափանցիկ քարեր և 2 GIA մակրշմամբ սերտիֆիկատ։ Ադամանդանման քարերի ընդհանուր քաշը կազմել է 244 գրամ։ ՊԵԿ տեղեկատվական բազայում առկա տեղեկատվության համաձայն, խնդրու առարկա ադամանդանման թափանցիկ քարերը մշակված բնական ադամանդեր լինելու պարագայում, դրանց արժեքը հնարավոր է գերազանցի 8 միլիոն ՀՀ դրամը։ Ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների եւ մշակութային արժեքների ցանկը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշման համաձայն մշակված բնական ադամանդները ընդգրկված են նույն որոշմամբ սահմանված ցանկում եւ մաքսային մարմնի տեղեկատվական բազայում մարկատվյալների համաձայն հայտնաբերված ադամանդանման թափանցիկ քարերից միայն 29 հատի մաքսային արժեքը գերազանցել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածով սահմանված ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների խոշոր չափը 8 միլիոն ՀՀ դրամը։ Նշված դեպքի արդիվ կազմվել է մաքսանեկության դեպքի վերաբերյալ արձանագրություն եւ փոխանցվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։